Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգի Տորրենս քաղաքը մայիսի 28-ի հայտարարել է Ադրբեջանի ազգային օր։ Այս կապակցությամբ քաղաքապետ Պատրիկ Ջեֆուրիի կողմից համապատասխան հրճակագիր է ստորագրվել։ Լոս Անջելեսում Ադրբեջանի գլխավոր հյուպատոսություն ուղարկված հրճակագրում նշվում է, որ 1918 թվականի մայիսի 28-ին ադրբեջանական ժողովուրդը մահմեդական աշխարհում ստեղծել է առաջին աշխարհիկ և դեմոկրատական հանրապետություն, որը ներառյալ Միացյալ Նահանգները ճանաչվում է մյուս ժողովրդավարական երկրների կողմից։ Հրճակագրումը ընդգծվում է, որ Ադրբեջանը 1991 թվականին իր անկախությունը վերականգնելուց հետո Միացյալ Նահանգները եղել է մեր երկիրը ճանաչող առաջին պետություններից մեկը։ Այսօր Ադրբեջանը հանդիսանում է տարածաշրջանի ամենախոշոր տնտեսություն ունեցող և Հարավային Կովկասում Միացյալ Նահանգների ամենամեծ առևտրային գործընկերը։